Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Քանի որ ես եմ առաջինը հայտարարել, որ այդ 3 տոննա կոկայինը Հայաստանի իշխանությունների մեղավորությամբ է եկել, եւ դա եղել է ամսի դա եղել է մեր ելույթը եղել է ամսի 10-ից մայիսի կեսերին էր։ Բայց ասեմ ձեզ, որ մայիսի 18-ին, մայիսի 24-ին Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ձեր կեն բերվել բանը 1 տոննա բացահայտվել է 1 տոննա կոկային եւ ԱԱՑ-ն բացահայտել 1 տոննա կոկային։ Նիկոլ Փաշինյանը սելի հաջորդի նորից քեզ ստեց, խափեց։ Կոկայինը հայտնաբերվել է ոչ թե ԱԱՑ-ի կողմից, այլ կոկայինը հանձնվել է ԱԱՑ-ին։ Մայիսի 18-ին բանան ներկրող ընկերություններից մեկը պահեստում արկղը դատարկելու ընթացքում տեսել է տարօրինակ փաթեթներ բանանի արկղերի մեջ։ Բանանի արկղերի մեջ եղած այդ տարօրինակ փաթեթը, մոտավորապես 42 արկղի մեջ տարօրինակ փաթեթը հավաքվել են պահեստի բանվորները, աշխատողները, ֆիրմայի տնօրինն են հրավիրել, մոտավորապես 30 Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ տեսել են այդ փաթեթների մասին։ Այդ տնօրենը գնացել է ԱԱՑ-ի մոտ, որպեսզի հայտարարություն տա եւ գրի, որ հայտնաբերվել է։ Նույն պահին Քեթրինա Միրան Պողոսյանը Մոսկվայից զանգել է ԱԱՑ-ի պետին, որ հետախուզման մեջ է արդեն 3 տարի է, որից 50 միլիոն, 60 միլիոն դոլար փող վերցեցի, որ պետք է անձնավորություն տային, հետո 2 օր հետո գնացին, ասին 60 միլիոն էլ տուր, ինքնալ թողեց գնաց Ռուսաստան։ Այդ Նիկոլի եւ Աննայի թալաններ, որ սկզբնական թալաններ, այդ 1.5 միլիարդը, որ հետո 19 թվին գնում են որպեսի բաներ Դավոսում աշխատել արդեն, այդ մեր բիզնեսմեններից, որին հետո ինքը ասես բանը բարեկամ գործարարներ են, չէ՞, օլիգարխներին երնորոգ դարձան բարեկամ գործարարներ։ 18-ին զանգել է ԱԱՑ-ին եւ հայտարարություն է տվել, որ իր պահեստներում անհայտ անձինք նարկոտիկ են ներգրել։ Եվ այդ մասին գիտեն 30 մարդ։ Եվ ասել են, խնդրում եմ ընդունեք ֆիրմայի տնօրենություն տա։ Ֆիրմայի տնօրենին չեն ընդունում։ Խորհրդակցում են իշխանություններ, որոնք օպիումի, նարկոտիկի ներկրման հիմնական գործարարներն են, այսպես ասած։ Եվ հետո հաջորդ օրը ձերբակալում են այն մարդուն, որը գնացել էր հայտարարություն տալ։ Նարկոտիկը վերցնում են, չեմ ոչնչացնում, նարկոտիկը վերցնելու պետք է ոչնչացնեն այն հանրային տեսանելի սահմաններում։ Այդ 1 տոննային 920 կիլոգրամ նարկոտիկը անհայտացել է, չկա։ Այն անմիջապես ֆիքսվելու պետք է ոչնչացվի։ Բայց չի ոչնչացվել։ Ո՞ր այդ նարկոտիկը, նույնիսկ դրվել է շրջանառության մեջ, փող է բերում իրենց։ Թե ինչ։ Հասկանում եք ինչ է կատարվում։ Հայաստանի Հանրապետության ԱԱՑ-ն եւ ոստիկան ներքին գործերի հատուկ այս մասնագիտական վարչությունները ոչինչ են։ Քաղաքացիները պատահական հայտնաբերում են նարկոտիկ եւ դրա համար պատժվում են այսօրվա իշխանությունների կողմից։ Կանոնավորվել է։ Հասկանում եք ինչ է։ Այսինքն քաղաքացին, Հայաստանի Հանրապետության քաղաքացին համարձակվել է իշխանության բիզնեսին դիպչել, համարձակվել է պաշտպանել երեխաների անվտանգ գոյությունը, իր աղջիկների եւ տղաների բնականոն զարգացումը, որ իրենք նարկոման չդառնան, երիտասարդ տարիքի չգնան, ես իմ ինչեր դառնան եւ ինչ վիճակի մեջ ունեն, որ սերունդ ունենան, հակազին համարձակվել է։ Զինվորը համարձակվեց զենքը ձեռքին հայտնի պաշտպանել, թուրքը գալիս տանում է այնքան անպաշտպան է։ Քաղաքացին համարձակվում է պաշտպանել երեխաների անվտանգությունը նարկոտիկներից եւ մնացած հակահասարակական հակամարտական երևույթներից ձերբակալվում է։ Ահա այսօրվա իշխանությունների ամբողջ մեղքը։ 920 կիլոգրամ նարկոտիկն ուր է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունը, Նիկոլ Փաշինյան, ուր է 920 կիլոգրամ նարկոտիկը։ Ինչու չի կարվել դատական ակտ եւ ինչու վկայությունների լրագրողների ներկայությամբ այրվել, ոչնչացվել։ Դե ուզում եք փոխեք
paketleri alul lıçnek is narkotik tanık ձեր համապատասխան պահեստները հետո վաճառեք ժողովրդին թե հետ եք ուզում անեք չեք հասցրել Համենայն դեպս Իտալիայի ոստիկանությունն ու իշխանությունները ճիշտ էին, որ գրել են, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններն են նարկո հիմնական հովանավորները եւ նարկո նարկոտիկի ներկրման հիմնական շահառուները։ Հասցրել եք Պարոն Դոնալդի հայտարարության հետ ծանոթանալ։ Մի թեթևեմ ծանոթացել, բայց ես ասեմ ձեզ, որ Պարոն Տոնոյանը բացահայտել է, որ անկլավների հարցը մտցված չեղը նոյեմբերի 9-ին, այն նոր զիջումներ են, որովհետև այդ ստորակարգ դավաճանը, որը չի համարձակվում, այո, չի համարձակվում հակադարձել Ադրբեջանին, որովհետև 10 միլիարդի պարտավորություն ինքը ունի։ 10 միլիարդ է վերցրել։ Նա ամեն ինչ պետք է տա։ Նա վեգ գաղափարը հիմա ես կբացատրեմ իմ խոսքի վերջին մասը, ես հատուկ ուսումնասիրություններ եմ խնդրել եւ ինձ ուղարկել են, թե ինչ է կատարվում այսօր Հայաստանի տեղեկատվական դաշտում։ Եվ ինչպես են Հայաստանի թշնամիները ոչնչացնում հայ ժողովրդի վերջին գիտակցության վերջին մասնիկները, կաթիլները։ Եվ ես ես ասեմ, որ Պատահական բացահայտված ազգային ժողովում առանց ամոթի զգացման, որովհետև Նիկոլ դե շիզոֆրենիկ է, իսկ շիզոֆրենիկները հոգեկան հիվանդները ամոթի զգացողություն չեն ունենում։ Շիզոֆրենիկը, ինչպես էր ասում, դե գիտեք ինչ կա, բացահայտվել է ԱԱԾ-ի կողմից մեկ սուտ։ Երկրորդը, որ հայական նախկին պատգամավորն է մեղավոր, կապված է իր հետ, երկրորդ սուտը։ Երրորդը, որ իշխանությունները պայքարում են նարկոտիկի դեմ, երեք հատ սուտ։ Միայն նրա համար, որպեսզի ժողովրդի ուշադրություն շեղի։ Ես նորից եմ ասում, նարկոտիկը Հայաստանի Հանրապետություն բացահայտվել է մայիսի 18-ին, Նիկոլ Փաշինյանը հայտարարություն է կատարել մայիսի 24-ին, մայիսի 22-ին էլ ԱԱԾ-ն է հայտարարել, որ բացահայտվել է նարկոտիկ։ Չի ասել, մենք ենք բացահայտել, բացահայտվել է։ Արգրավվել է, այսինքն երրորդ դեպքով ԱԱԾ-ն գոնե բարոյականություններ ունեցել, գոնե գրողներ մասնագետ են, այն վերին ծախված էշելոնները չէ, գոնե այն աշխատողները մասնագետ են, իրենք պրոֆեսիոնալ են, գիտեն իրենց խոսքի արժեքը, չեն ասել, մենք ենք բացահայտել, ԱԱԾ-ն է, չի գրաված, ԱԱԾ-ն բացահայտել է, գրվել է, բացահայտվել է։ Դուք հասկանում եք ինչ է կատարվում, երբ իշխանությունը ԱԱԾ-ն ոստիկանությունը ոչինչ են Հայաստանի Հանրապետությունում։ Պահեստի բանվորը բացահայտել է 920 կիլոգրամ նարկոտիկ։ Շատ թանկարժեք, բարձր որակի նարկոտիկ, 920 կիլոգրամ, պահեստի բանվորը, 20,000 ոստիկան, մի քանի հազար ԱԱԾ-ի ծառայողներ ունենք, պահեստի բանվորն է բացահայտել 1 տոննա նարկոտիկ։ Ահա մեր ողբերգությունը։ Ահա մեր ողբերգությունը։ Իսկ դուք